Բարեկապահական ծառայության գնդի տարածքը գրաված զինված խմբավորման անդամներից երկուսը 50-ամյա, Աշոտ Պետրոսյանն ու 29-ամյա Հովանես Հարությունյանը ոտքերի շրջանում հրազենային վիրավորումներով կեսգիշերին տեղափոխվել են Էրեբունի բժշկական կենտրոն։ Բժիշկ Հարություն Մանգոյանն ասաց, վիրավորները գիշերը վիրահատվել ու տեղափոխվել են վերակենդանացման բաժանմունք։ Այս պահին վիճակը գնահատվում է որպես միջին ծանրության, կայուն է, երկուսն էլ գիտակից են։ Ինչքան կտևի այս ընթացքը հետվիրահատական ընթացքը ընդհանուր դժվար է ասել ինչքան կտևի, ամեն դեպքում վերակենդանացման փուլը ես վստահ եմ, որ շատ չի երկարի։ Դուք ասացիք, որ նաև կոտրվածքներ ունեն, այսինքն միայն հրազենային վիրավորում չէ։ Կոտրվածքը առաջացել է հենց հրազենային վիրավորման հետևանքով։ Մասնագիտությամբ նկարիչ 50-ամյա Աշոտ Պետրոսյանի երկու ոտքերն են հրազենային վիրավորումից տուժել։ Նա նաև աջ ազդոսկրի կոտրվածք ունի, իսկ Հովանես Հարությունյանն աջ ազդոսկրի ու աջ սրունքի վիրավորում ունի ու կրկին հրազենային։ Զինված խմբի վիրավոր անդամների փաստաբաններին հիվանդանոցում ծառայություն իրականացնող իրավապահները 7 ժամ շարունակ արգելեցին տեսակցել իրենց վստահորդներին։ Իրավապահները, սակայն, չեն խոչընդոտել գործով ներգրավված հանրային պաշտպաններ Մերի Ալավերդյանի ու Լյուդվիգ Ավետիսյանի աշխատանքը, նրանք մտել ու տեսակցել են վիրավորներին։ Հենց նրանցից էլ տեղեկացանք, որ դատարանը Աշոտ Պետրոսյանին ու Հովանես Հարությունյանին մեղադրանք է առաջադրել նույն հոդվածներով՝ շենքեր, շինություններ զավթելը կամ դրանք պահելը և ապօրինի կերպով զենք զինամթերք, պայթուցիկ, նյութեր ձեռք բերելը, իրացնելը, պահելը կազմակերպված խմբի կողմից։ Ըստ առաջադրված մեղադրանքին նրանց սպառնում է 3-ից 12 տարվա ազատազրկում։ Պետրոսյանին 2 ամսով կալանավորելու որոշումն արդեն կայացվել է։ Հարությունյանի հանրային պաշտպանն ասաց, այս որոշումն ու միջնորդությունն ինքը պատրաստվում է բողոքարկել վերաքննիչ դատարանում։ Աշոտ Պետրոսյանի փաստաբան Արայիկ Պապիկյանն էլ ազատությանը փոխանցեց։ Իրավապահները ողջ օրվա ընթացքում կոպտորեն խախտեցին թե վիրավորների և թե իրենց փաստաբանների իրավունքները։ Մեր պաշտպանյալի հարազատների կողմից որպես հրավիրված պաշտպաններ փաստացի ոչինչ չկարողացանք անել, գտնում ենք, որ ամբողջ պատասխանատվությունը ընկնում է վարորդ իրականացող մարմնի վրա։ Որքանով գիտեմ ազգանավարտության ծառայության քննչական վարչությունն է իրականացնում քննությունը, վարույթը, նրանք պարտավոր էին հնարավորություն տալ, ես ու իմ գործընկերը ներգրավեինք, ոչ մի քննչական գործողության ներկա չենք եղել։ Վաղ առավոտից դիմակավորված ու զինված իրավապահները հսկում էին հիվանդանոցի բոլոր մուտքերը, արգելելով լրագրողներին ներս մտնել։ Ազատությանը, սակայն, հաջողվեց մտնել ու մոտենալ վերակենդանացման բաժանմունքին, որտեղ կանգնած էին Աշոտ Պետրոսյանի դուստրը, հարազատներն ու փաստաբանները, փորձում էին տեսակցել հարազատին։ Ռոպեներ անց դուրս եկան ու հայտարարեցին, դա նրանց չհաջողվեց։ Վարիչը թույլ է տվել տեսակցությունը անձամբ։ Այո, Մուրադյան ռազմիկի, բայց ՀՆՎ-ի վաշտիտղաները թույլ չեն տալի առանց պատճառ ներկայացնելու, ասում են, որ իրանք հրաման են ստացել տեսակցություն թույլ չտալու։ Դուք ով եք ներկայացրել։ Ես Աշոտ Պետրոսյանի որդին եմ։ Այս բարագայով հասնում են ձեր պաշտպանյալի վստահորդի իրավունքները։ Այո, հաղթվում եմ իր իրավունքը։ Որ իրավունքը, ով, ում կողմից, այդքանը ասեք, առանց մեն հարցերի։ Ճիշտ ասած, տեսակցության իրավունքն է հաղթվում, կարող է տեսակցել իր հարազատներին, այս պահին գտնվում է բժշկական կենտրոնում, գտնվում է սպասարկման վիճակում, այս պահին իր վիճակը ծանր չէ, իրենք էլ նշեցին, որ վիճակը ծանր չէ, բավարար է, ուստի նա իրավունք ունի տեսակցել իր հարազատներին։ Այսինքն իրավապահներն են խախտում։ Այո, այսինքն ստացվում է, որ իրավապահ համակարգն է խախտում իր իրավունքները, ոտնահարվում է։ Փաստաբանի ահազանգից հետո հիվանդանոց հասան նաև օմբուդսմենի գրասենյակի Արագ արձագանքման խմբի անդամները, սակայն նրանց նույնպես չհաջողվեց տեսակցել վիրավորներին։ Դա փորձենք ներս մտնենք, տեսնենք ինչ կարող ենք ճշտել ձեզ հետ։ Հա, ձեր անունը ինչպես է։ Ավելի ուշ պաշտպանի գրասենյակը հաղորդագրություն տարածեց, ըստ որի այս առաքելքները շարունակելու դեպքում իրավապահների գործողությունները կլինեն անհիմն ու անթույլատրելի։